What if this? Ik kijk sterk zink me uit zang wat, array. Let x be 5, 10, 33. Oké. Hier maar hard. Ik kijk sterk zink me uit jegert uremen zang wat. Voor ik unena uremen s zang wat die arjek nede, bij het bazen op het kat jerkusov. Ik denk dat Jesus mijn zang wat, voor die magische linie uremen task zijn, je wat zo'n wet. Oké. Ինչպես կարելի է դա անել։ Նու ամենա պրիմիտիվ վարիանտը սենց է, ուրեմն ստեղծում ենք մի հատ դադարք զանգված, հա, երկրորդ դադարք զանգված, եւ ուրեմն այս զանգվածի 0-ի մեջ դնում ենք x-ի 0-ի ինդեքսի արժեքը բազմապատկած 2-ով։ Հետո y 1-ի մեջ դնում ենք x 1-ի բազմապատկած 2-ով, եւ y ուրեմն 2-ի մեջ դնում ենք x 2-ի բազմապատկած 2-ով։ Հա ինչ որ sense մի բան։ Այսինքն ինչա ստացվում, որ x0-ն կլինի 5, 5 անգամ 2 կլինի 10, 10-ը ուրեմն 10 արժեքը կմտնի y0 ինդեքսի մեջ։ Սա կլինի ուրեմն 10 անգամ 2 20, 20-ը կմտնի 1 ինդեքսի մեջ եւ 33 անգամ 2 = 66 կլինի y2 ինդեքսի մեջ։ Եկեք ստուգենք, ուրեմն alert անենք եւ x-ը, հետո alert անենք y-ը։ Եվ տեսնենք ինչ արդյունք կբերի։ Այո, 5-10-33, բարսա։ Հիմա երկրորդն էլ պետք է բերի ուրեմն 10-20 եւ 66, չէ՞։ Ահա, ճիշտ է, 10-20-66։ Քո, շատ լավ։ Okay, սա okay է, բայց պատկերացրեք մենք ունենք մի հատ sense բան։ Okay? Կամ պատկերացրեք այս array-ը ունի, չգիտեմ, 3000 հատ անդամ կամ միլիոն հատ անդամ, հա, որը կարող է պատահի։ Օ-օ։ Իսկ հիմա ինչ ոնց լուծենք։ Խոմ չենք, ասենք, չի գիտեմ, 3000 հատ sense տող ավելացնելու մեր կոդի մեջ։ Բարսա, ավելի խելացի, ավելի օպտիմալ մեխանիզմ է մեզ պետք։ Ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն մենք սովորել ենք ցիկլների մասին, չէ՞, քանի դեռ ցիկլի մասին, այսինքն while loop-ի մասին։ Եկեք դա օգտագործենք։ Ուրեմն ստեղծում ենք մի հատ փոփոխական, որը վերագրում ենք 0։ Եվ ասում ենք, քանի դեռ i-ը ավելի քիչ է, քան x-ի երկարությունը, եւ ստեղ ուրեմն i-ը պետքա i-ի արժեքը պետքա փոխել, թե չէ ուրեմն այս քանի դեռ ցիկլը, while ցիկլը անվերջ կպտտվի, չէ՞։ Իսկ ոնց ենք փոխում, ուրեմն i-ին վերագրում ենք i + 1։ Okay. Այսինքն ինչ կստացվի, այս ցիկլի ժամանակ ուրեմն i-ը կմտնի ստեղ 0-ով, կտեսնի, որ ժոն ավելի քիչ է, քան երկարությունը, կարծեմ երկարությունը 12 է, չէ՞, կարծեմ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11, հա, 12։ Ժոն ավելի քիչ է, քան 12, կգա ստեղ i-ը մի հատով կավելացնի, նորից կստուգի, մի հատ է կավելացնի, ու տենց կպտտվի միջև 11, 12 երբ որ դառնա, արդեն 12-ը 12-ից քիչ չի, նոր դուրս կգա։ Այսինքն կստացվի, որ i-ը այս loop-ի մեջ կլինի 0-ից միջև 11, չէ՞։ Որոնք որ հենց n ինդեքսներն են, որոնք որ մեզ պետք են, այսինքն սա 0-ն է, սա 1-ն է, սա 2-ն է, միջև գնացինք միջև 11 ինդեքսը։ Okay. Լավ։ Դե ուրեմն եկեք ուրեմն այս x-ից կարդանք այդ ինդեքսը։ Հիմա եկեք այդ արժեքը բազմապատկեք 2-ով։ Հիմա եկեք դրա արդյունքը դնենք y-ի i-ի մեջ։ Հա՞։ Հա, այդքան բան։ Հիմա այս array-ը կարող է, չգիտեմ, 20 անգամ ավելի երկար լինի։ Ընդհանրապես մեզ այսքան կոդ է պետք, որպեսզի մենք անենք այն ինչ որ ուզում ենք, այսինքն բազմապատկենք բոլոր անդամների այդ array-ի 2-ով եւ վերագրենք նույն ինդեքսի մեջ այս նոր, ուրեմն, զանգվածի մեջ։ Եվ հետեւաբար մենք ունենանք, ուրեմն, այս նոր զանգվածը, որը կունենա բոլոր անդամները բազմապատկած 2-ով։ Եկեք ստուգենք նախ եւ առաջ, աշխատացնենք։ Okay, 5 2 20 33, բացատա է, սա առաջինն էր։ Հիմա տեսնենք, բազմապատկում ենք 2-ով ամեն ինչը։ Այո, տեսնում եք, 2 անգամ 5 10, այո, 2 անգամ 2 4, այո, 2 անգամ 20 40, 2 անգամ 33 66, 2 անգամ 11 22, տա-տա-տա։ Ճիշտ է։ Okay. Շատ բարձ։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս i-ը այդ ինդեքսն է, որը մենք սկսում ենք 0-ով, հետո մի հատ առաջ ենք տանում, միջև նա հասնում է 11-ին։ Երբ որ նա հասնում է 12-ին, այսինքն մի հատով առաջ ենք տանում, արդեն այս համեմատումը վերադարձվում է false, եւ հետեւաբար մենք դուրս ենք գալիս ցիկլից եւ մենք ավարտեցինք մեր գործողությունը։ Շատ բարձ։
Եթե սա պարզ չի, ես ձեզ կարաչարկեմ մի հատ debugger դնեք ստե, և debugger-ով քայլ առ քայլ այդ ցիկլով պատտվեք և տեսեք արժեքները ինչպես են փոխվում։ Եվ այսինքն որևէ հարց եթե ունենաք, այդ debugger-ը ամեն ինչ կբացատրի ձեզ։ Եթե պարզա, շատ ուրախ եմ, կանցնենք առաջ։ Շատ շնորհակալություն ձեզ, կհանդիպենք շուտով։